Կառուցապատող ընկերությունը այստեղ հայտնի հանրապետական նախկին Աշոտ Արսենյանի ջերմ գրուպն է։ Նա եւ պարոն Պապիկյանը առանձնապես չեն պարզաբանել, թե ոնց է եղել, որ հնարավոր է եղել 100 միլիոն դրամով էժան բնակարան ձեռք բերել։ Դուք փետրվարի 8-ին ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխանի ժամանակ անձնապես ցավագին ընդունելով կոռուպցիայի վերաբերյալ ընկալումները, այդ գնահատականի նվազեցումները, առաջարկեցիք պաշտոնյաներին, որ գնալ այսպես ասած ճշմարտության հետևից, ընդհուպ միջև դատի տալ։ Այսօր ոչ Սուրեն Պապիկյանն է մեզ դատի տվել, ոչ առավել ևս Աշոտ Արսենյանի ջերմ գրուպ ընկերությունը։ Իսկ իրավապահներին կարծես թե առանձնապես չի էլ հետաքրքրում այս թեման։ Հիմա ձեզ հարցնում եմ, ըստ ձեզ ի՞նչ հետևություն անի այս ամենից հանրությունը։ Շնորհակալություն։ Շատ լավ, դուք ասում եք, որ 400 հազարանոց դոլարանոց տունը 300 հազարով է, 100 քանի հազար։ Տարբերությունը 100 միլիոն դրամ։ 100 միլիոն դրամ, հա։ Ես ձեզ առաջարկ ունեմ։ Եթե դուք ճիշտ եք, ես ձեզ առաջարկում եմ եւ ես մի հատ խնդրում եմ էլի գնել նորից ասեք ինչ արժի, ինչքանով առե 412000 դոլար այդքան արժի այսօր արժի ահա եւ գնելա 168000 դոլար այդ չենք այդ թաղամասում ձեր թիմից էլի մարդիկ կանտաներեն առել կարող եք հեսա կանդրադառնալ դել ավելի հստակ ես եկեք ես մի հարց լուծենք հետո մյուսներին կանդրադառնում ես ձեզ առաջարկում եմ եթե դուք ճիշտ եք Ես խոստանում եմ ձեզ, ասում եք 412000 դոլար արժի։ Ես ձեզ առաջարկում եմ, որ գնաք բանկի հետ բանակցեք, 300000 դոլարով գնեք այդ տունը եւ 400000 դոլարով վաճառեք, ինչպես դուք պնդում եք։ Եվ երբ որ 400000 դոլարով վաճառեք, մենք բոլորս կիմանանք, որ դուք ճիշտ եք։ Ընդ որում դրա արդյունքում 100000 դոլար մաքուր շահույթ կունենաք։ Այսինքն եթե դուք այս գործարքը բանկին առաջարկեք, բանկը պետք է երջանիկ լինի, որովհետև ինքն էլ իր շահույթի մասը ունի։ Ես բոլոր այդ դեպքերում առաջարկում եմ հասարակական կազմակերպություններին, լրագրողներին գնալ այս ճանապարհով։ Ես ճիշտ ներողություն եմ խնդրում պարոն Պապիկյանից իրանձնական գործերի միջամտելու համար, բայց ես կպնդեմ, որ ինքը 300000 դոլարով այդ տունը վաճառի ձեզ, եւ հետո կհետևենք։ Դուք 400000 դոլարով վաճառեցիք, թե չէ։ Ես օրինակ անկեղծ ասեմ, մի տարի է իմ տունը ուզում եմ վաճառեմ, որ հնարավոր է ես էլ բնակարան ձեռք բերեմ, չեմ կարողանում իմ ուզած գնով վաճառել։ Եվ ձեր օրինակին հետևելով գուցե դա էլ անեմ։ Ես ներողություն խնդրելով պիտի մի հարց տամ բոլոր ներկաներին։ Բայց մինչև հարց տալը ուզում եմ վերադառնալ իմ զեկույցում ասված հրապարակված թվերին 2018 թվականից մինչև այսօր 25000 մարդ օգտվելով եկամտային հայերքի վերադարձի ծրագրից նորակառույց տանը 1 2 3 4 սենյականոց բնակարան ա գնել ներկաների մեջ կամ արդիք որ բնակարան են ձեռք բերել վերջին 2018-ից ի վեր եւ օգտվում են եկամտային հարկի վերադարձի ծրագրից չկա Կան, այդ ինչ կոռուպցիայով եք զբաղվում դուք։ Ինչ վերաբերվում է ձեր 25000 մարդ Հայաստանի Հանրապետությունում 35 միլիարդ դրամ մենք մարդկանց տվել ենք, որպեսզի իրանք իրանց բնակարանային հարցերը ապահովեն։ 25000 մարդ եւ 5 նախարար, 10 նախարար, շատ լավ նախարարի դեպքում Երբ է գնել այդ բնակարանը 22 թվականին ամռանը ամռանը 22-ի ամռանը Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը պարտադրում է որ նախարարը վարչապետը Բարսաշչյան Պաշտոնյաններ միջև մայիս ամիսը ներկայացնեն հայտարարագիր եկամուտների եւ ընդ որում հիմա նաեւ ծախսերի մասին որոշակի հոդվածներով Խնդիրն է նա դուք Լսեք, ես շատ այնքան որ դուք հարց տվեցիք, ես այնքան բան եղա, որ լավ զգացի, գիտեք ինչ համար, ասցիք նախարարը գնելա բնակարան 2 թե 3 սենյականոց բնակարան ա գնել նախարարը։
Ոչ, ասացի 3 սենյականոցի կրկնակի չափ։ Հա, 3 սենյակ։ Այո, 165 քառակուսին մի քիչ մեծ է։ Շատ լավ, էլի լավ զգացի, լավ է, թող ձեռք բերի, նոր ընտանիք է եւ նաեւ իր եկամուտների մասին հայտարարագիր կներկայացնի եւ դուք բոլորդ հնարավորություն կունենաք դա դիտարկելու եւ դա քննարկելու։ Կարող եմ արձագանքել, քանի որ առաջարկել կարել նաև ինձ։ Ինձ թվաց ուղղակի այս հարցին պատասխանելուց, ավելի ես ենթադրեցի, որ գուցե իրավապահներին առաջարկեք ստուգեն այդ հրապարակումները, բայց դուք այլ առաջարկով հանդես եկաք, իհարկե։ Դուք նաև այստեղ լրագրողներին եք հարցնում, թե նրանք բնականներ ձեռք են բերել եկամտահարկի վերադարձի սկզբունքով կամ այդ արտոնությամբ։ Ոչ, ես ձեռք չեմ վերել, ես ձեռք եմ վերել, եթե անձնապես ինձ եք հարցնում, մինչև 18 թվականի հայտնի իրադարձությունները, եւ օգտվել եմ նորաստեղծ ընտանիքի համար բնական ձեռք վերելու պետական այդ վարկից, աջակցության ծրագրից։ Ուղղակի դուք քանոր լրագրողներին դիմեցիք, չգիտեմ, լրագրողների տները 4 այդ արժեքն են, ասենք 168,000 դոլարն ու տներ են ձեռք բերել, ես խնդրեմ հետո ինչ-որ կերպ արձագանքեն։ Շատ լավ, ես առաջարկում եմ, որ եթե նախ ձեր դիտարկման հետ կապված, ձեր կարծիքով ես պետք է իրավապահ համակարգին առաջարկեմ, որ իրանք ինչ-որ բան ուսումնասիրեն, թե իրանց գործն է։ Իրանց գործն է։ Ես գիտեմ, որ չկա տենց հրապարակում, որը չի ուսումնասիրվում։ Եվ էլ եմ ասում, այդ մեխանիզմը ձեր դրած է, կա Հայաստանում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, կա հայտարարագիր, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Եվ լրագրողներին քներեք, ես ոչ մի վատ բանով նկատի չունեի, ներողություն եմ խնդրում, եթե հանկարծ այդ ընդհանրապես հումորի ժանրից էր, բայց եթե դուք այդպես եք դնում հարցը, շատ լավ, եկեք բան անենք, եկեք դիտարկենք, օրինակ լրատվամիջոցների ղեկավարները ինչ տներ են առել, այդ տները իրանց եկամուտների հետ ոնց է թղթակ, եկեք բոլոր ինձնից սկսած, ես ասում եմ, ես անցած տարվանից ուզում եմ մեր բնակարանը վաճառեմ կինո հայրենիքի, որ բնակարան, ես էլ փորձեմ օգտվել, եթե կարելի է իհարկե, չգիտեմ կարելի է թե չէ, բայց դեռևս չի հաջողվել, բայց ես էլ կուզեմ բնակարան ձեռք բերել, այդ հնարավորությունից օգտվել։ Պարզապես պետք է եղած բնակարանը հարմար գնով հնարավոր լինի վաճառել։ Այսինքն նկատի ունեմ 25,000 մարդ այսօր բնակարանը ձեռք բերել։ Իսկ ձեր նշածը ես իրապա մարմիններին հրահանգելու կարիք չկա, բայց եթե ձեզ դա պետք է, ես ուղիղ հրահանգում եմ, ստուգեք բոլոր տվյալները, բոլոր։ Կրկին 1000 ներողություն իմ գործընկերներին չարաշահելու համար, ես ուղղակի կարող եմ շատ մարդիկ, ովքեր նայում են այս հարցու պատասխանը, չհիշեն, որ այդ շենքը, որը կառուցել է դա Աշոտ Արսենյանն է, որի որդին բանակում չծառայելու համար քրեական հետապնդմաների ենթարկվում, հետո քրեական հետապնդումը դադարեցվեց, հետո այդ նույն որդուն քաղաքացիական պայմանագիր կուսակցության աջակցությամբ, նաև ձեր որոշմամբ, պարոն վարչապետ, եթե չեք հիշի, նշանակեցիք նախ Ջերմուկ համայնքի վարչական համայնքի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար, ապա նա դարձավ Ջերմուկ համայնքի ղեկավար, եւ այս կոնտեքստում նաև մեր իրավապահները, եթե նրանք էլ են նայում այս քննարկումը, թող նկատի ունենան։ Կներեք, չարաշահելու համար։ Եվ ձեր ասածը ինչ էր փոխում մեր խոսակցության մեջ։ Շատ լավ։ Շնորհակալ։ 24 News, Հերմինե Միքայելյան, ես հենց այդ հարցի որպես շարունակություն նշեմ։